Արավերդուսանա հին կայարան թաղամասում գործող երրորդ մանկապարտեզի աշխատակիցները չեն նկատել, թե երեքամյա Ռոբերտը որքան ժամանակ է բացակայում շենքից։ Նրան մահացած են գտել կառույցի հարևանության փոսող Դեբետ գետում։ Երեխան դուրս է եկել մանկապարտեզի տարածքից, անցել ցանկապատն ու ընկել գետը։ Երեխայի անհետացումը մանկապարտեզում նկատել են ու սկսել փնտրել նրան։ Այդ մասին տեղեկացրել են նաև մորը։ Գետում փոքրիկին մահացած է գտել պապը։ Ոստիկանությունը առայժմ չի մեկնաբանում կատարվածը, միայն ասում են, որ նյութեր են նախապատրաստվում, հարցաքննվում են մանկապարտեզի տնորենն ու աշխատակիցները, այստեղ փորձում են պարզել, ինչպես է երեխան լքել մանկապարտեզի տարածքն ու ինչու ոչ ոք ավելի շուտ չի նկատել նրա բացակայությունը։ Մանկապարտեզում ևս բոլորը լուր են, աշխատակիցների մի մասը ոստիկանությունում է բացատրություն տալու նպատակով, մյուս մասն էլ աշխատանքի, սակայն ոչ մի մեկնաբանություն տալ չեն ցանկանում։ Միայն տեղեկացանք, որ բոլոր երեխաները տուն են ուղարկվել, քանի որ փակ կմնան կառույցի դռները, դա էլ պարզ չէ։ Ալավերդու քաղաքապետարանը կատարվածի վերաբերյալ հաղորդագրություն է տարածել, որում նշվում է, որ կձեռնարկվեն համապատասխան քայլեր։ Մահացած երեխայի հարազատները տեսախցիկի առջև խոսել չցանկացան, նրանց հարկի տակ բոլոր հարցերին ի պատասխան միայն լռություն է։ Լոռու մարզպետարանը շրջաբերականներ է ուղարկել բոլոր քաղաքներ, որտեղ նշվում է, որ այս դեպքը պետք է սթափեցնի բոլորին։ Քնչական կոմիտեն նույնպես տարածել է հաղորդագրություն, որում ասվում է, որ կատարվել է դեպքի վայրի զննություն, նշանակվել է դատաբժշկական փորձաքննություն։ Սարգիս Գոքորյան, Մոլորակ։